Անառողջ ծնունդ, անլիարժեք քուն, համակարգչի դիմաց նստած առանց ընդմիջումների տևական աշխատանք ու գերստրեսային առօրյա։ Այս ամենից հետո աչքերի տակի այտուցն ու սև շրջանակները պատրաստ են։ Ու դրանք ոչ թե պետք է կոծկել հարգելիներս, այլ պետք է ջանասիրաբար անել հնարավոր ամեն ինչ, որպեսզի այդ խնդրին լուծում տանք։ Առոնալաբում այսօր փորձելու ենք այդ առիթով համապատասխան քայլեր ձեռնարկել, եւ դրա վառ ապացույցը այս կանաչ թուրմն է։ Նախասեմ, որ մի շարք արդարացված պատճառներով մեր աչքերի տակի մաշկը բավականաչափ զգայուն է եւ խոցելի։ Ու եթե մեր օրգանիզմում ինչ-որ բան այն չէ, դա կարելի է տեսնել ոչ միայն մեր աչքերի մեջ, այլ նաեւ մեր աչքերի տակի հենց այս հատվածում։ Սև շրջանակներն ու այտուցը կարող են վկայել առողջական լուրջ խնդիրների մասին։ Ուստի, եթե ձեզ մոտ այդ ամենը շատ արտահայտված է, դրանք կոծկելու փոխարեն նախորդ կտամ դիմել համապատասխան մասնագետի, պարզել պատճառը ու եթե բուժման կարիք կա, վաղ սկսել բուժումը, որպեսզի հետագայում ավելի լուրջ խնդիրների առջև չկանգնեք։ Շատ հաճախ մարդիկ, մանավանդ կանայք, մտածում են, որ խնդիրը զուտ էսթետիկ է եւ փորձում են ինքնագործունեություն ծավալել։ Վախեցնել չեմ ուզում, պարզապես եւս մեկ անգամ նշեմ, եթե այս խնդիրը շատ արտահայտված է ձեզ մոտ, անպայման որևէ բան անելուց առաջ նախ խորհրդակցեք համապատասխան բժիշկ մասնագետի հետ, որովհետև դա կարող է պայմանավորված լինել երիկամների, սիրտանոթային համակարգի հետ կապված լուրջ խնդիրներով, ուստի ուշացնել, սպասել կամ կոծկել ոչ մի դեպքում խորհուրդ չի տրվում։ Արտահայտված առողջական խնդիրները բացառելուց հետո գալիս ենք մի ցավոտ հարցի՝ անառողջ կենսակերպ։ Եթե պարզվում է, որ աչքերի տակի սև շրջանակներն ու այտուցը զուտ կենսակերպային է, ապա ուրախացնեմ ձեզ եւ ասեմ, որ դրա համար բավականաչափ արդյունավետ լուծումներ կան, ու որ ամենահետաքրքիրն է, այդ լուծումները պահվում են մեր սառնարանում կամ համապատասխան պահարաններում։ Ասեմ, որ աչքերի տակի նուրբ մաշկը խնամելու համար մեր ձեռքի տակ եղած միջոցներից լավագույնն են համարվում բարդի թուրմը, նշի յուղը, բարունգի եւ կարթոֆիլի հյութը, կաթը, քրքումը, մաղադանոսը, մի քանի խոտաբույսերի թուրմով պատրաստված սառույցիկները, որով կարելի է մերսել աչքերի տակի հատվածը եւ իհարկե մերսումն ու համապատասխան վարժությունները։ Եվ որպեսզի աչքերի տակի նուրբ մաշկի խնամքն առավել արդյունավետ լինի, այսօր Առոնալաբում պատրաստելու ենք 3-ը-1-ում խնամքի միջոց։ Դրա համար մեզ անհրաժեշտ է 1 վարունգ, 3 միջին չափի կարտոֆիլ եւ 1/2 կապ մաղադանոս։ Վարունգը կտրատում ենք, լցում համապատասխան տարայի մեջ, փորձում ենք խյուստ տանալ, ապա ավելացնում ենք կտրատված կարտոֆիլը, նորից ենք խառնում, վերջում ավելացնում ենք մաղադանոսը։ Խյուսը ստանալուց հետո անցնում ենք հաջորդ գործողությանը։ Խյուսից փորձում ենք ստանալ համապատասխան հյութ, որն էլ լինելու է մեր վերջնական ապրանքը։ Քամիչով անցկացնում ենք ողջ զանգվածը, ապա լցնում ենք տարայի մեջ ու ստանում ենք այսպիսի կանաչ թուրմ, որը կիրառելուց հետո ձեր աչքերի տակի նուրբ մաշկը հաստատ շնորհակալ կլինի ձեզանից։ Ի դեպ, խորհուրդ է տրվում այս խնամքի միջոցը կիրառել սառը վիճակում, այսինքն սառնարանում 2-3 ժամ պահելուց հետո, քանի որ սառը իր հերթին նպաստում է, որպեսզի մենք ավելի արագ կարողանանք ձեռք հազատվել այդքան անցանկալի այտուցից։ Կիրառման համար մեզ անհրաժեշտ է բամբակե շրջանակներ։ Ծալում ենք, հագեցնում համապատասխան խնամքի միջոցով եւ ապա տեղավորում մեր աչքերի տակ։ Պետք է նախապես լվացված լինենք, որպեսզի մաքուր մաշկի վրա այդ խնամքի միջոցը հրաշքներ գործի։ Ի դեպ, այս խնամքի միջոցը խորհուրդ է տրվում սառնարանում պահել ամենաշատը 3 օր, ու եթե շատ եք պատրաստել եւ չեք կարողանում 3 օրվա ընթացքում սպառել, ապա կարող եք դրանից պատրաստել սառույցիկներ եւ օրական 1 սառույց կիրառելով ունենալ հրաշալի արդյունք։ Բամբակե կանաչ շրջանակները աչքերի տակ պետք է պահել 15-ից 20 րոպե, դրանից հետո լվացվել եւ վայելել հրաշք արդյունքը։ Իրականում մի քիչ ճոխ հնչեց, որովհետեւ մեկ անգամով հրաշք արդյունք ունենալ բնականաբար հնարավոր չէ։ Պետք է համբերություն, պետք է դա կիրառել պարբերաբար եւ փոքրիկ, բայց հաստատուն քայլերով գնալ դեպի հաղթանակ։ Հիշեք, վարունգ, կարտոֆիլ եւ մաղադանոս, այս երեքի հյութը մեկ տարայի մեջ կարող է դառնալ ձեզ այդքան հուզող խնդրի լավագույն լուծումը։ Եթե ձեզ դուր եկավ տեսանյութը ու դեռ չեք հասցրել բաժանորդագրվել մեր YouTube-յան ալիքին, ապա դա արեք հենց հիմա, որպեսզի հաջորդ անգամ միասին բանանի եւ վարունգի օգնությամբ պատրաստենք դեմքը սնուցող արդյունավետ մի դիմակ։